Բարև ձեզ, սիրելի չարենցավանցիներ։ Ես շատ ուրախ եմ ձեզ տեսնել։ Այսօր քարոզարշավի 10-րդ օրն է։ Հուսամ շատ չեք հոգնել, բայց առաջարկում եմ ամփոփենք, թե ինչ ունենք մենք քարոզարշավի 10-րդ օրը, բացի Նիկոլ Փաշինյանի հիստերիան, ճվճվոցը ու ճղճղոցը։ Քարոզարշավի 10-րդ օրը, սիրելի չարենցավանցիներ, մենք ունենք 1 զոհ, 10 ձերբակալված անձ, կալանավորված մի քանի տասնյակ անձիկ, բազմաթիվ քրեական գործեր։ 3. Նուբարաշենի հոգեբուժարանում ինքնասպան է եղել Արմեն Հովհաննիսյանը։ Վերջինս ձերբակալվել է ՔՊ-ի պաստառը պոկելու համար, ընդամենը։ Պաստառ պոկելը վարչական իրավախախտում է, բայց այս վախկոտները քրեական գործ են հարուցել։ Հոգեկան խնդիրներ ունեցող մարդուն ձերբակալել են, տարել են ԶՊՎ, հետո տարել են հոգեբուժարան։ Մի քանի ժամ հետո Արմեն Հովհաննիսյանին գտել են կախված։ Ինչի՞ համար։ Որ ՔՊ-ի պաստառն է պոկել, այ վախկոտներ, այ մահաբերներ, որ ասում ենք ձեր ամեն մի օրը մնալու մահը, ողբերգությունը, հայրենիքի կորուստը, ասում են ընդդիմադիրները բայղուշություն են անում։ Տո այ բայղուշներ, էլ քանի կյանք պետք է տանեք, քանի։ Պատերազմի ժամանակ քանիսի գլուխը կերաք։ Հիմա էլ ասում են թիվը ուռճացնում եք, հրապարակեք թիվը։ Մարդիկ անուն ազգանուններ են ունեցել։ Դուք եք իրենց ուղարկել ռազմադաշտ։ Նիկոլ Փաշինյանը հարբած լայվ ա մտել ու պատերազմի կեսից մարդկանց ուղարկել ա ռազմադաշտ, հետո էլ խոստովանել ա, որ ինքը արդեն գիտեր, որ մենք պարտվում ենք։ Հետո էլ ասել ա, որ դա ադրբեջանական հող էր։ Ինքը պատերազմը չի կանգնացրել մի բանի համար։ Հետո երկու անգամ խոստովանել ա, գրավոր կա այդ խոստովանությունը։ Ասում ա, որովհետև ես վախենում էի, որ ինձ դավաճան կասեք։ Միայն դրա համար պատերազմը չի կանգնեցնել Նիկոլ Փաշինյանը։ Բանակցությունների ժամանակ ինչ ա արել։ Ասում ա, ես ինձ գժի տեղ էի դնում։ Երկրի ղեկավարը խոստովանում ա, որ իրան գժի տեղ էր դնում բանակցությունների ժամանակ, որ իբր ժամանակ շահի։ Արդյունքը տեսանք ինչ եղավ։ Հիմա ասում են սահմանները խաղաղ ա մեր։ Հա, խաղաղ ա։ Սահմանները խաղաղ ա, ադրբեջանցիները չեն կրակում, հայերը չեն սպանվում, բայց քո քարոզարշավի ընթացքում մարդ ա մահանում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին երեկ կախվել ա, որովհետև վարչական իրավախախտման պատասխանության ենթարկելու փոխարեն մարդուն տարել եք, գործ եք հարուցել, կալանավորել եք։ Երեկ մի կին բարեկամության մոտ ՔՊ-ի պաստառի վրա ֆլոմաստերով խաչ ա քաշել։ Այդ կնոջն էլ են տարել, ժողովուրդ։ Այդ կնոջը բռնել տարել են, հետո աղմուկ ա դուրս եկել, բաց են թողել։ Բա ասում ես, ես հզոր եմ, ոչ մեկից չեմ վախենում, նախագահներին բանավեճի ա հրավիրում, տո այ վախկոտ։ Դու անգամ հոգեկան խնդիրներ ունեցող մարդուց ես վախենում։ Երեկ պարոն նախագահ ասում էր, որ սրանք ստախոսության չեմպիոններ են։ Պարոն նախագահ, սրանք միայն ստախոսության չեմպիոնները չեն։ Սրանք անբարոյականության ու երեսպաշտության չեմպիոններն են։ Կամ այդ եվրոպացի դիտորդները ո՞ւր են։ Եկել են ընտրությունների արդյունքներ են դիտարկում։ Ո՞ւր եք։ Այս մահը նաև ձեր վրա է։ Ո՞ւր եք։ Դուք արդարացնում եք Նիկոլ Փաշինյանի բոլոր հանցագործությունները միայն նրա համար, որ սպասարկում է ձեր շահը։ Միայն դրա համար դուք աչք եք փակում բոլոր հանցագործությունների վրա։ Ասում է ժողովրդավարության բաստիոն է։ Ժողովրդավարության բաստիոնում էսպես են հետապնդում սեփական քաղաքացիներին։ Կամ երեկվա հայտարարությունը ասում է ադրբեջանական տարածքներ կան ստե։ Դուք պատկերացնում եք։ Հայաստանի Հանրապետության ղեկավարը իլուր աշխարհի հայտարարում է, որ իմ երկրում կան ադրբեջանական տարածքներ։ Այսինքն մենք օկուպանտ ենք։ Այսինքն դու լեգիտիմացնում ես ադրբեջանցիների հարձակումը։ Դու լեգիտիմացնում ես քո հայտարարություններով Ադրբեջանի վաղվա հարձակումը։ Աշխարհը վաղը, երբ որ Ադրբեջանը հարձակվի, ի՞նչ պետք է ասի։ Կասեն, եղբայր, դու ես ասել, որ ստե ադրբեջանական տարածքներ կան։ Ես եմ եկել եմ ազատագրեմ իմ տարածքները։ Կամ ռոլիկներ են տարածում, ժողովուրդ ջան, ավարտում եմ։ Ընդդիմադիր ուժերի ղեկավարների նկարներով, որ հեսա պատերազմ են բերելու, քրեա օլիգարխիա, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ։ Ես այդ ռոլիկների բովանդակությանը չեմ ուզում անդրադառնամ, բայց ես ուզում եմ մեր ժողովրդին հիշեցնել, որ նախագահ Քոչարյանի կառավարման 10 տարիները եղել են ամենախաղաղ տարիները, իսկ այն Նիկոլ Փաշինյանը, որին ժողովուրդ իր ձեռքերի վրա բերեց, 3 պատերազմ ա բերել, 3 պատերազմ։ Ու ես վստահ եմ, որ սրա վերընտրվելու դեպքում նոր պատերազմ ա լինելու, որովհետև մենակ մի դեպքում ա Ադրբեջանը հարձակվելու, իսկ խաղաղության պայմանագրի նախաստորագրված տարբերակի չստորագրումը միայն դրա մասին ա խոսում, երբ որ ունենա Ադրբեջանը երաշխավորված հաղթանակ։ Իսկ երաշխավորված հաղթանակ միայն մի դեպքում կունենա, երբ իշխանության լինի Հայաստանում նորից իր տուզիկը։ Շնորհակալ եմ։